Հնարկում են կորոնավիրուսի տնտեսական հետևանքների չեզոքացման 4-րդ միջոցառումը հաստատելու մասին հարցը զեկուցող աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Զարուհի Բաթոյան, խնդրեմ տիկին Բաթ։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, մեր հաջորդ հերթական ծրագիրը նվիրված է երեխաներին, այսինքն երեխա ունեցող ընտանիքներին, սա միանվագ սոցիալական աջակցություն է։ Միջոցառման շահառու են հանդիսանում բոլոր այն ընտանիքները, որոնք ունեն անչափահաս երեխա և առկա է հետևյալ հանգամանքներից որևէ մեկը։ Երկու ծնողները ազատվել են աշխատանքից 2020 թվականի մարտի 13-ից մինչև մարտի 26-ը ընկած ժամանակահատվածում, կամ ծնողներից մեկն ազատվել է աշխատանքից 20 թվականի մարտի 13-ից մինչև մարտի 26-ն ընկած ժամանակահատվածում, իսկ մյուս ծնողը աշխատանք չի ունեցել։ Ծնողներից մեկն ազատվել է աշխատանքից նորից նույն ժամանակահատվածում, իսկ մյուս ծնողը մահացած է, ճանաչված է մահացած կամ անհայտ կորած, և 4-րդ պայմանը միայնակ մայրը կամ երեխայի հետ բնակվող ծնողը, եթե երեխայի ծնողները ամուսնալուծված են, ազատվել է աշխատանքից մարտի 13-ից մինչև մարտի 26-ը ընկած ժամանակահատվածում։ Ինչպես նշեցի, աջակցությունը միանվագ նպաստի ձևով է, և դրամական աջակցության չափը մենք քննարկեցինք, մի քանի տարբերակ ունենք քննարկելու, պարոն վարչապետ, դրանցից մեկն էր նվազագույն աշխատավարձի չափով սահմանել յուրաքանչյուր երեխայի համար կամ 100 000 դրամի սահմաններում, քանի որ մենք նաև դուք երեք հայտարարեցիք, այսինքն 100 000 դրամի մասով, ապա եթե մենք այս մասով ենք որոշում ընդունում, որտեղ նախագծում խմբագրման կարիք կլինի, կխնդրեմ մինչև ձեր ստորագրության տրամադրել։ Բայց մենք պայմանավորվել ենք, որ մինչև ամսի 25-ը, որ մեր որոշումից post factum լինի, որպեսզի որևէ չարաշահման հնարավորությունը բացառենք։ Այնպես որ պետք է լինի մարտի 13-ից մինչև 25-ը ներառյալ, այսինքն կամ էլ այս ձևակերպման 26-ը ոչ ներառյալ, այսինքն 25-ի դրությամբ ազատվածներին պետք է վերաբերվի, որպեսզի այդ ինչ խնդրեմ պան Անանյան։ Մի կարևոր բան էլ կա, մենք երեք որ քննարկում ենք, մինչև 14 տարեկան ֆիքսել ենք, հիմա խոսում ենք անչափահաս, ֆիքսում ենք մինչև 14 տարեկան։ Չէ, դա քննարկման առարկաներից մեկն էր, պարոն Անանյան, մի փոքր այլ ծրագիր էր, բայց հիմա մի անչափահաս երեխաների մասին է խոսքը, մինչև 18 տարեկան։ Մենք չենք որոշել մինչև 14 տարեկան, որոշել ենք, որ… Մենք մեզ երևի տեղակ պահեք, որ այդ վիճակագրությունն ապահովենք, մենք ուրիշ վիճակագրության վրա ենք աշխատում, մանավանդ որ դրա էլեկտրոնային տարբերակները գոյություն չունեն Հայաստանում։ Ինչի տարբերակները գոյություն չունեն։ Ասենք, օրինակ, արտահրադարության ԿԱԿ-ը ունի 14 թվականից հետո է թվայնացրել, դրանից նախորդը, եթե 18 տարեկանի մասին ենք խոսում, ուրեմն ոչ թե այսօր կունենանք, այլ մի քանի օր հետո։ Խոսել ենք, չէ՞։ Հա, ոչինչ, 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 պարոն Անանյան, ոչինչ, ստեղ պետք է հասկանանք, բայց իրոք 16 տարեկան, թե 18 տարեկան, մի քիչ 17 տարեկանը, 17-18 տարեկանը մի քիչ այն ամենայնիվ այլ կատեգորիա է, ինչ ենք մտածում։ Չէ, ստեղ բազաներով աշխատելը շատ կարևոր է, որովհետև պետք է արագ լուծումներ տանք, պարոն վարչապետ, առաջարկում եմ հիմա 14-ը ֆիքսենք, 25-ը ֆիքսենք և 100 000 դրամը, անցնենք առաջ, վաղը և հետ կբերենք, հաջորդը կանենք, կնդլայնենք։ 25-ը ինչ էր։ Ամսաթիվը։ Հա, 25-ը։ Այսինքն 14 տարեկան, ամսի 25-ը և 100 000 դրամ, այլ ոչ թե նվազագույն աշխատավարձի չափով, որտեղ էլի քննարկեցինք, և անցնենք առաջ, հետո ցանկա կնդրեմ։ Այո, և կարող է իմաստուն։ Եվ կարող է իմաստ ունենա, հա, և վերևի շեմի ինչ խնդիր կա։ Հա, այստեղ միատուրիշ կոմպոնենտ էլ կար, միատուրիշ կոմպոնենտ կար, ծնող աշխատանքից զրկված ծնողի վերջին 3 ամսվա աշխատավարձը 500 000-ից բարձր պետքա չլինի։ Շատ լավ, պարոն վարչապետ, մենք նաև սույն որոշմամբ հանձնարարական ունենք, որ մինչև մարտի 31-ը պետք է մշակենք նաև միանվագ նպաստի տրամադրման կարգը, այսինքն մանրամասները կարգը նաև… Մինչև երբ? Մինչև մարտի 31-ը։ Համարտի 31-ը մեկ շաբաթվա ընթացքում տրամադրման միջև 3 շաբթի օրը 4 շաբթ, այս բոլոր ծրագրերով, ուրեմն աշխատում ենք օր ու գիշեր, շաբաթ, կիրակի, այս բոլոր ծրագրերով
5 ծրագրերով միջոցները պետք է հասանել լինեն 4-7-ի առավոտ ժամը 9:00-ից։ Պարոն վարչապետ, եթե մենք նույնիսկ ամսի 30-ին հաստատենք այդ կարգը, այսինքն վճարման գործընթացի համար որոշակի ժամանակ անհրաժեշտ կլինի, եւ եթե չեմ սխալվում, նաեւ ՊԵԿ-ի տված տեղեկատվությունը ամսի 20-ից հետո հասանելի կլինի։ Այսինքն եթե բազաները, տվյալները հասանելի են, իսկ երեխաների մասով տվյալները էլեկտրոնային մինչև 14 տարեկաններին հասանելի են, եւ մյուս տվյալները, Անանյանը ասում է, չէ, խնդրեմ պարոն Անանյան, պարոն վարչապետ, ամսի 13-ից, մարտի 13-ից մարտի 25-ն ընկած ժամանակահատվածի համար մենք այսօր ունենք բոլոր այն անձանց թիվը, որոնք որ ազատվել են հիմա, իսկ դրանցից ով մինչև 14 տարեկան երեխա ունի, դրանց թիվը մենք օրվա ընթացքում պետք է պարզենք, որովհետև դա էլ եմ ասում, միասնական շտեմարան գոյություն չունի, մենք հավաքում ենք այդ շտեմարանը։ Շատ լավ, լավ, եկեք այս տեխնիկական բարդություններից խուսափելու համար հիմա 14, մինչև 14 տարեկանների մասով ենք ընդունում, կապ չունի, պետք է իմ ասած ժամկետում ծրագիրը սկսի աշխատել, ուղղակի գումարը հասանելի այդ օրը պարզապես տեխնիկապես հնարավորը չլինի, այսինքն մենք կունենանք արդեն, ինչի պետք է չլինի, որովհետև ընթացակարգեր կան, այսինքն այդ դիմելու գործընթացը, գործիքները տեղ կան, չէ, դիմելու գործընթացը պարզ է, ես չեմ ասում փողը այդ օրը մարդը վերցնի, ասում եմ ծրագիրը աշխատի, որ այդ օրվանից մարդը դիմի հնարավորինս արագ իր ընթացակարգով, բայց 4-7-ի ժամը 09:00-ից պետք է այդ ծրագիրը սկսի աշխատել, այո, խնդրեմ, նա խնդրում էլի, բայց դրա համար դիմում է պետք, չէ, դիմում պետք չի, մենք ճիշտ, եթե նույնականացնում ենք Իրան, ուղղ ընդամենը պետք է ինքը իրազեկի իր բանկային տվյալները, որ հնարավոր լինի, ճիշտ է, ոչ մի դիմում պետք չի, մարդը գիտենք, որ երեխա ունի, այսինքն օբյեկտիվ տվյալներ են, որոնք մենք պետք է իմանանք, բայց եթե մարդիկ կլինեն, որ հնարավոր է, որ ինչ-որ պատճառով դուրս մնան, համեցեք, պարոն, մենք երեք ֆիքսել ենք մի քանի ֆիլտր, առաջինը պետական ծառայողներին չի վերաբերում, երկրորդը 500 000-ը դուք արդեն նշեցիք, վերին շեմը, եթե մենք այդ ֆիլտրները դնում ենք, ես վաղը ներկայացնում եմ բոլոր շահառուների իդենտիֆիկացված ցուցակները իրանց ՀՀՆ-ը, հոյակապը, հոյակապը, այսինքն հիմա մենք անում ենք, որ միջև 14 տարեկաններինը լուծում ենք արագ, այն մյուս սեգմենտն էլ առաջ դրանից հետո կհանեք, վիճակագրությունը կբերեք մեր ֆորմատի նիստերում, կքննարկենք և որոշում կկայացնենք, ինչպիսին կլինի այդ հետագա որոշումը, դա արդեն ուրիշ է, այսինքն 4-7 օր նույնիսկ կարող են մարդիկ այդ գումարները ստանալ, այսինքն մի, եթե մենք նույնականացնում ենք մարդը քարտ ունի, այդ քարտի համարը մենք գիտենք, ավտոմատ փոխանցենք այդ մարդկանց հաշվի համարներին, թող նստի, խնդրեմ, պարոն վարչապետ, այստեղ մի կարևոր հանգամանք էլի, ամսի 13-ից մինչև 25-ը աշխատանքից ազատվել և մնացել է առանց աշխատանքի, այսօր չազատվեմ, վաղը ընդունվեմ ու օգտվեմ, էլի, այո, հիմա արդեն դրա համար պոստֆակտում ենք անում, որ հնարավոր չէ լինի բան փոխել, որոշման մեջ այդպես է լինի, էլի, որ ընդունվածը չդառնա շահառու, հա, բայց ճիշտ է, կարող է երեկ ազատվել, այսօր արդեն ընդունվել, այդ էլ է, չէ, վերահսկել է, այդ արդեն ունենք, հա, այդ արդեն ունենք, այո, արդեն ունենք, ես միանշանակ պարոն Ջանջուղազյանի հետ համաձայն եմ, այսինքն ես հավելալ բյուրոկրատիան պետք չի, այսինքն պետք է ունենալ հստակ ցանկային անձանց, ովքեր որ ուղիղ այդ աջակցությունը պետք է ստանան, բայց պարոն վարչապետ, ես կարծում եմ, որ պետք է բարձրաձայնեմ, որ նաև այս մի շրջանակի հարցը լուծեցինք այս ձևով երեխա ունեցողների, բայց ունենք նաև այլ անձինք, ովքեր որ այս շրջանում նվազագույն աշխատավարձին մոտ աշխատավարձով աշխատող մարդիկ, ովքեր որ աշխատանքը կորցրել են, պետք է արդեն հիմա հասկանանք իրանց խնդիրը ոնց ենք լուծելու, գեներելի էլի ուզում եմ մեզ բոլորիս հիշեցնեմ, պետք չի մեզ ոչ հիշեցնել, թե ովքեր կան Հայաստանի Հանրապետությունում, մենք բոլորի մասին գիտենք, եկեք գնանք առաջ, որովհետև ինչ փաթեթ բերենք, ասենք, որ վայ, բա մոռացեք, ոչ մեկի մասին չենք մոռացեք, քայլ քայլ, օրակարգը ձևավորված է, գնում ենք առաջ, այլ հարցեր, չկան հարցեր, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր է դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։